Հարգելի, հիմա Նիկոլ Փաշինյանը եկեղեցում Սուրբ Պատարագի մասնակցում է, հետո Սուրբ Հաղորդություն է։ Ես նախօրոք եմ իրան տեսել։ Սպասեք, Սուրբ Հաղորդություն է ստանալու, բայց դուք այստեղ դրսում սպասում եք։ Ինչ գիտես, որ ես չեմ մտել ու դուրս եկել։ Հիմա Սուրբ Բա ինչ ես ծուտ խոսում, խես ծուտ խոսում։ Դուրս գալով։ Ես մտել եմ ու դուրս եմ եկել, դու խի ես ծուտ խոսում։ Մտնել դուրս գալով եք։ Ես հարցնում եմ, Չես հարցում, դու ասում ես, չես մտել այնտեղ ու դուրս ես եկել։ Դուք բոլոր Լսի, հերիք եղ ավելի։ Քո պես 10 չէ, 25-ին, 30-ին ունենք։ Ներողություն, դուք բոլոր պատարագներին դրսում եք մասնակցում։ Ինչ? Դուք բոլոր պատարագներին դրսում եք։ Ոչ, ես ներսում եմ եղել, դուրս եմ եկել, նորից նույնն ես կրկնում։ Բայց մինչև այս էլ, չէ՞։ Նորից նույնն ես կրկնում։ Մինչև այս Այո, ստացա, դուրս եկա։ Բայց Ինքը ասեց, որ ոչ մի բան, ոչ խոսացեք, ոչ է, բայց մեկ հատ ով որ նախօրոք ասել է, որ ձեր հետ ընդհանրապես չխոսանք։ Լեզու չթրցենք։ Դուք նշեցիք, որ ներողություն, դուք նշեցիք, որ Սուրբ Հաղորդությունը ստացել եք, Սուրբ Հաղորդությունը պատարագի վերջում է մատուցում։ Յա, ասեցիր էլ, ես նախօրոք մտել եմ, ստացել, դուրս եմ եկել։ Առանձին ես մտել եմ։ Եղավ, հե։ Հեսա, դե գնա։